Ապահովագրություն և ոչ միայն հաղորդաշարի հերթական թողարկումն է եթերում, արգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, տաղավարում հաղորդման հեղինակ, ռեսո ապահովագրական ընկերության ղեկավար Սամվել Գրիգորյանն է, Սամվել բարև ձեզ։ Եվ ես, երկրորդ խոսափող Գարեգին Խումարյանը։ Արցախում հարաբերական անդոր է, բանակցությունները այսպես շարունակվում են, ճգնաժամային իրավիճակ կարծես թե չկա, ու եթե նախորդ մեր թողարկումներին մենք ստիպված այլ բաների մասին էինք խոսում, այսօր վերջապես առաջարկում եմ փոքր ապահովագրության մասին խոսել, մասնավորապես ձեր ընկերության։ Ինչի համար փաստորեն էս հաղորդումը մեծ աշխով և ստեղծել ենք։ Սամվել, ես կուզեի, որ դուք մի փոքր ռեսոյի մասին պատմեք, հա, ես շատ ընկերություններում եմ եղել, մտել, դուրս եկել, այսպես նույնիսկ վիզուալ տպավորությամբ մի փոքր տարբերվող ընկերություն է ներսում։ Ինչով է ձեր ընկերությունը, որպես ընկերություն, խոսքը ձեր շուկայի մասին չի, առասարակ որպես տնտեսվարող միավոր Հայաստանում, ձեր տպավորությամբ որպես ղեկավարի, ինչով է տարբերվում, որն է ձեր առանձնահատկությունը որպես ընկերություն։ Եթե մի բառով ասեմ, շեշտադրումներով, այսինքն բիզնես նպատակների շեշտադրումներով, ու սրա մասին մենք անցած հաղորդումների ժամանակ ենք խոսել, որ նաև շրջանակը մեծացրեցինք, բերեցինք, հանգեցրինք հանրության, պետության իմաստին, ինչի նկատի ունեմ շեշտադրումներ ասելով, այսինքն գաղտնիք չեմ ասի, որ բոլոր գործողությունները, ընթացիկ գործողությունները, դրանք հետևանք են կամ բխում են քո վերցրած նպատակներից, հա, այսինքն եթե դու քո համար կառուցել ես մի հատ ցանկալի իրավիճակ, ցանկալի պատկեր, ենթադրենք 3 տարի հետո կամ 5 տարի հետո, այդ նպատակին հասնելու պարտադրանքով թելադրված դու քո այսօրը կառուցում ես, սա ինձ թվում է բնականոն զարգացման կապ չունի, բիզնեսի, մարդու կամ պետության մասին է խոսքը գնում, այսինքն որ ինչ շեշտադրումների մասին է խոսքը գնում ու որով նաև մենք այսօր աշխատում ենք, մեր առաջի հաղորդումներ կարծեմ ես ասեցի, որ ապահովագրական մշակույթի տեսակետից Հայաստանը դեռևս կարողը չի, Հայաստանի մեր մենք ինքներս դեռևս այդ մշակույթը կարողը չենք։ Ինչ եմ հասկանում մշակույթի տակ ասելու, որ որպես կյանքի, որպես առօրյայի կազմակերպման բաղադրիչ, յուրաքանչյուր անհատի կյանքում, մեր մեզանից սկսած, հա, ինչքանով որ այսօր նորմալ է ունենալ, ենթադրենք ասենք երեխայի տալ կրթության օրինակի համար, հա, որը որ միջին մեր միջին վիճակագրական, հա, հայաստանցու հայի համար ինքը համարվում է կյանքի կամ նպատակադրման բաղադրիչներից մեկը, օրինակ, հա, այսինքն եթե մեր առօրյայում դեռևս զեվավորված չի այն մշակույթը, որ ապահովագրություն ունենալը, խոսքը ինչ որ խոսում ենք, խոսքը կամավոր ապահովության մասին, այսինքն երբ որ դու պարտադրված ես օրենքի ուժով կամ բանկերի թելադրանքով կամ պահանջով ունենալու որևէ ապահովագրություն, եթե դեռևս մեր կյանքի մաս չի կազմում այն ընկալումը, որ ախր անհնար է առանց ապահովագրություն, հա, այսինքն ոնց կարելի է դու քո ֆինանսները կառավարես, չնախատեսելով այն իրավիճակները, որի ժամանակ դու ստիպված ես ելնելու մեծ ծախսերի տակ ընկնես, վարկ վերցնես, պարտք վերցնես, չգիտեմ, ու այս առումով, այս մշակույթի ձևավորման առումով մենք մեր առջև ռեսո ընկերությունը որ կոնկրետ խնդիրներ ա դրել, այդ խնդիրներից բխող գործողությունները արդեն հանգեցնում են այն տարբերություններին, որը որ ընկերությունը, չգիտեմ, իր մուտքից սկսած սկսում է տարբերվել առայժմ մասնակից մյուս ընկերություններից։ Գիտեք ինչն է հետաքրքիր, Սամվել, այ ձեզ այստեղ կամ հաղորդումից դուրս շփվելիս բիզնեսի մասին եք խոսում ենք, ես միշտ մի բանի վրա եմ ուշադրություն դարձրել, դուք երբեք փողի մասին չեք խոսում, այսինքն ես, այ դուք պատմում եք, ես մեր նախորդ հանդիպումներն էի փորձում հիշել,
հողի մասին առասարակ խոսակցություն չկա, ես համաձայն եմ, որ այն մարդը, ով ասում է, որ բիզնեսը փող է, ընդամենը նշանակում է, որ այդ մարդը բիզնեսով երբեք չի զբաղվել, այսինքն փող է, բայց իհարկե։ Հիմա ձեզ համար արդեն ոչ թե որպես ընկերության ներկայացուցիչ չէ մարդը, որպես բիզնեսի գործի մարդու եմ հարցում, այ բիզնեսը ինչ է։ Տեսեք, բիզնեսը դա հանրային կյանքում իր լինելիությամբ որոշակի խնդիրների շրջանակ լուծելու պատասխանատվություն է։ Հիմա տեսեք, ես այդ նպատակները, որ թվարկում եմ, որ դրա մասին ասել ենք, հա, որ 5 տարի հետո մենք հասնելու ենք նրան, որ Հայաստանում ամեն երրորդ անձը որևէ իրավիճակի մեջ հայտնվելու դեպքում, որը թելադրված է արտաքին հանգամանքներով, ինքը ստիպված չլինի իր ընտանիքից ծախսեր կտրի, հա, իր երեխայից ծախս կտրի կամ վարկերի տակ մտնի կամ ապահովագրությունը պետքա կանգնի իր կողքը։ Սա մշակույթ է, որը մենք պետքա ձևավորենք։ Հիմա այս տեսլականի մեջ կամ այս տեսած պատկերի մեջ միգուցե զարմանալի կթվա, բայց եթե մեր ամբողջ ջանքերը իրոք հանգեցնեն սրան, որին ես հավատում եմ, որ հակառակ դեպքում չեմ կարող աշխատել, իմ համար բացարձակ կարևորված չի, այդտեղ կլինի ռեսոն առաջատարը, կլինի մեկ այլ ընկերություն առաջատարը, այսինքն տեսեք ինչ է ստացվում, այսինքն այս ամեն ինչից ենթադրում է, որ որպես ապահովագրությունը, որպես բիզնես ոլորտ, ես տեսնում եմ իր դերը մարդկանց կյանքում այս հարցը լուծելու մեջ։ Հիմա մնացած հարցերը բոլորը սրանցից ածանցյալ են, հա, այսինքն ինչքանով դա կբերի շահույթի, հա, փողի, նույն ձեր ասած, հա, ինչքանով այդ փողի կամ շահույթի մեջ կլինի ռեսոյի մասնաբաժինը, հա, սրանք արդեն դառնում են երկրորդական հարցեր, որով ինչի, որովհետև եթե առաջնահերթ խնդիրը դու դրեցիր շահույթը, շահույթին կարելի է հասնել բազմաթիվ եղանակներով, այսինքն շահույթը ինքը իրանով որպես նպատակ, նախ ինքը շատ ցածր նպատակ է։ Երկրորդը, բոլորովին պարտադիր չէ, որ հանրությունը ուզի նույն բանը, ինչ որ դու ես ուզում, այսինքն քո ուզածը շահույթն է, բայց հանրությունը բացարձակ չի ուզում քո շահույթը, հասկանու՞մ եք, այսինքն ստացվում է, որ դու ծառայություն ես մատուցում հանրությանը, բայց ձեր նպատակն հանրությունը ուզում է ծառայություն, դու ուզում ես շահույթ, տարբեր բաներ են սրանք։ Եթե այս նպատակները չհամատեղեցիր, ոչ նա կունենաս, ոչ նա կունենաս, կունենաս կարճաժամկետ ինչ-որ շահույթի նմանվող վիճակներ, բայց հանրության կողմից չընկալված, մերժված եւ այլն։ Հիմա շատ դեպքերում ես նկատել եմ այդ բանը, որ փորձում են բիզնեսը առանձնացնել, ասում են դե դա բիզնես է, միայն սրա համար աշխատում եւ այլն եւ այլն, ինքը կարճաժամկետ ու ոնց ասեմ, անհաջողության դատապարտված մոտեցումը։ Ինչի ասա ասենց նաև, որովհետև մեր հանրային կյանքի կազմակերպման ժամանակ ամեն ինչ չի, որ հնարավոր է կազմակերպել օրենքների կամ ասենք պետական կառավարման մարմինների միջոցով, պետք է գործեն առողջ փոխհարաբերություններ։ Ինչ է նշանակում առողջ, այսինքն մի կողմում պետք է լինի ծառայության որակի, ծառայության համար վճարող կամ մերժող անհատը, հա, մյուս կողմում պետք է լինեն մի քանի կամ շատ խաղացողներ, որոնց ձգտումը մեկը պետք է լինի մաքսիմալ համապատասխանեցնել այդ պահանջմունքին։ Հիմա այս ընթացքի մեջ հնարավոր է տեղի ունենան երևույթներ, որոնք լինեն ոչ ազնիվ, հա, ոչ բիզնես կանոններով շարժվող եւ այլ եւ այլ։ Ընդհանուր իմաստով օգտագործողի համար սա բացարձակ հետաքրքիր չի։ Բացարձակ հետաքրքիր չի։ Միջալուց ասենք, մեզ քանի օրը մենք այս տիպի բաների հանդիպեցինք նաեւ դիսկուրսների եւ այլ եւ այլ։ Հիմա որպեսզի շատ շեղվենք, ես պատրաստ եմ նաև հարցերի միջոցով մի քիչ ավելի ես փակագծերը բացել, ինչ է անում այսօր ռեսոն, հա,
Այս արդեն հաղորդման հաջորդ հատվածում հարգելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, առջևում լուրերի կարճ թողարկումը, լսենք թողարկումը և վերադառնանք քննարկման։